Ողջունում եմ ձեզ սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Թող Տիրոջ խաղաղությունը լինի ձեզ սրտերում, մտքերում եւ ձեր ընտանիքներում։ Ես Հայրապետյան Արսենն եմ եւ երկար տարիներ Հովակա ծառայության մեջ եմ, ծառայում եմ Երևանում եւ միաժամանակ հանդիսանում եմ Վարդերիս քաղաքի կյանքի խոսք եկեղեցու հովիվը։ Այն խոսքը, որ այսօր ուզում եմ կիսվել ձեր հետ, շատ կարեւոր խոսք է առաջի հերթին իմ կյանքում եւ հետո կարծում եմ, որ բոլոր նրանց կյանքերում, ովքեր որ ուզում են, որպեսի փոփոխություն լինի իրենց կյանքերի մեջ։ Ես այսօր խոսալու եմ լեզվի մասին։ Ինչ ենք մենք խոսում, ինչ ենք մենք դավանում, ինչ ենք մենք բաստողում, հրճակում, սա շատ կարևոր է, սիրելի։ Սա այնքան կարևոր է, որ Տեր Հիսուսը ինքը նույնպես անդրադառնում է այս թեմային։ Եվ ուզում եմ քեզ ասել, որ սա կարևոր է այն առումով, որը ուղիղ կապ ունի մեր ապագայի հետ։ Մենք այսօր ինչ որ խոսում ենք, մենք վաղը դա ունենում ենք։ Ինչ որ մենք այսօր խոսում ենք մեր ընտանիքների համար, մեր ընտանիքների մասին, այդ նույն բանը մենք վաղը ունենում ենք մեր ընտանիքների մեջ։ Դա նույնպես կախված է մեր աշխատանքի հետ, մեր ծառայությունների հետ եւ ընդհանրապես մեր կյանքի բոլոր բնագավառների հետ։ Եվ այսպես լեզուն խոսալը դա Տիրոջի սպարքև է, սա ուզում եմ ընդգծել առաջի հերթին, որ ամեն մեկը չի, որ կարողանում է խոսալ։ Ցավոք կան այդպիսի մարդիկ, որ խոսալու ունակությունից զուրկ են։ Բայց միևնույն ժամանակ ուզում եմ քեզ ասել, եթե դու կարողանում ես խոսալ, դա Տիրոջ պարգևն է։ Եկ գնահատենք եւ ճիշտ խոսքեր խոսանք եւ կարողանանք ճիշտ ձեւի արտահայտվել, ճիշտ բառապաշար ընտրել, ճիշտ իրավիճակներից ունենալ ճիշտ պատասխաններ ունենալ մեր կյանքերի մեջ։ Միտեղ որը որ ամենասկզբից ուզում եմ մեջ բերել այսօր խոսքից, դա գրված է Առակաս 18-րդ գլխում։ Առակաս 18-րդ գլխի 21-րդ խոսքում ուզում եմ կարդալ ձեր համար. «Մահը եւ կյանքը լեզվի ձեռքին է»։ Ալելույա, փառք Աստծո, սա շատ կարևոր խոսք է մեր համար, եթե մենք սա ընդունում ենք մեր կյանքերի մեջ, մենք կարող ենք հասկանալ, որ կյանքը եւ մահը մեր լեզվից է կախված, մեր խոսքերից է կախված, մեր դավանանքներից է կախված։ Գիտես, Տեր Հիսուսը մեզ նշանակություն է տալիս այն ամենի, ինչ որ մենք խոսում ենք։ Օրինակ, Աստծո խոսքի մեջ գրված է, որ քո այոն այո լինի եւ ոչը ոչ։ Դա նշանակում է, որ Տերը վստահում է եւ վստահեցնում է, որ քո խոսքը պետք է ուղիղ լինի, պետք է քաշ ունենա, պետք է ճշմարիտ լինի, պետք է այնպես լինի, որ երբեք ու երբեք սուտը մեր կյանքում տեղ չունենա։ Եթե մենք ասում ենք այո, մենք պետք է վստահ լինենք եւ պետք է նույնպես մարդիկ վստահ լինեն, որ մենք սուտ չենք խոսում։ Իհարկե դա այդ կարծիքը, այդ տպավորությունը ձեռք է բերվում տարիների ընթացքում, օրերի ընթացքում, շփման ընթացքում եւ սա ուղղակի բերում է փոփոխություն մեր կյանքերի մեջ։ Ես ինքս հանդիպել եմ մարդկանց, ովքեր խոսում են եւ ասում են՝ «Ես այս բանը կանեմ», բայց գիտես կողքից ասում են, որ նա սուտասան է, նա չի անի։ Այսինքն այդ մարդու խոսքը քաշ չունի։ Գիտես, բայց նույնպես ես հանդիպել եմ մարդկանց, ում խոսքը քաշ ունի։ Մարդիկ, ովքեր որ կողքից ասել են, այ եթե ինքը ասել է այս բանը, ուրեմն անպայման կանի։ Դες սա շատ կարևոր բան է, երբ որ մենք հասկանում ենք, որ մեր խոսքը պետք է քաշ ունենա, եւ Աստված առավել եւս ավելի մեծ ուշադրություն է դնում այս բանի վրա, որ կյանքը եւ մահը կախված է մեր լեզվից։ Այո, իհարկե, եթե մենք խորը նայենք լեզվի հետ կապված խնդիրները, մենք կարող ենք տեսնել, եթե լեզուները մարդիկ կարողանային զսպել, այսօր շատ ընտանիքներ քանդված չէին լինի։ Եթե լեզուն մարդը կարողանա զսպել, շատ պատերազմներ չէին լինի։ Եթե ուղղակի լեզվի պատճառով քանդվում են ընտանիքները, պատերազմներ են սկսում, հարաբերություններ են կոտրվում, լեզվի պատճառով շատ բաներ է տեղի ունենում, ուղղակի պետք է զսպել լեզուն, ուղղակի պետք է չասել այն, ինչ որ դու մտածում ես։ Գիտես, եթե կարող ես լավ բան ասա, լավ բառեր օգտագործի, լավ խոսքեր խոսա, եթե չես կարող, խնդրում եմ պարզապես լռիր, որովհետև մի չար խոսքը շատ մեծ ազդեցություն կարող է ունենալ։ Եվ ինչպես որ Հակոբոս Առաքյալը իր գրքի մեջ խոսում է լեզուն նմանացնում է կրակին, ասում է նույնպես լեզուն շատ փոքր անդամ է, որ դրված է մեր մարմնի մեջ, եւ նույն ձեւի կրակը փոքր կայծա, կարծես թե շատ բան չի կարող անել, բայց գիտես, մեծ կրակը, փոքր կայծը մեծ կրակը առաջացնում, եւ վառվածը եւ ավերվածը կորուստը ավելի մեծ է լինում, քան թե որ մենք կարող ենք պատկերացնել։ Գիտես, նույն ձեւի մեր լեզուն, եթե մենք չենք կարողանում զսպել, եթե մենք չենք կարողանում
բարերը ճիշտ ընտրել, եթե մենք չարախոսում ենք, եթե բամբասանքա դուրս գալի մեր բերանից, եթե մեր լեզուն չարախոսում է, պարզապես քանդում է հարաբերությունները։ Պարզապես խնդրում եմ քեզ, մտածիր խոսելուց առաջ։ Եթե ինչ-որ մեկի մասին կխոսես, եթե ինչ-որ մեկի մասին բան կուզենաս ասել, արտահայտվել, իմացի, որ քո խոսքերից կախված է շատ մեծ բան։ Տեր Հիսուսը նա խոսում է, այս Աստծո խոսքը մեզ սովորացնում է, որ կյանքը և մահը մեր լեզվից է կախված։ Գիտես, լեզուն փոքր անդամ է մեր մարմնի մեջ, բայց այնպես է դրված, որ այնից մեծ բաներ է կախված։ Առավել ևս ցանկան մի փոքր շեշտադրում անել, որ լեզուն ինքը իրենից չի խոսում, լեզուն խոսում է մեր սրտի ավելցուկից։ Ինչով որ լցված է մեր սիրտը, մեր լեզուն այդ թեմայից էլ խոսում է։ Եթե մեր սիրտը լցված է գոհությունով, Աստծո նկատմամբ, մեր լեզուն միշտ կխոսի Աստծո մասին։ Եթե մեր սիրտը, լցված է վիրավորանքով, եթե մեր սիրտը լցված է նեղությունով, մեր լեզուն անընդհատ կխոսի այդ վիրավորանքի մասին, այդ նեղության մասին։ Եթե մեր սիրտը լցված է ուրախությունով, մեր լեզուն ճիշտ բաներ կխոսի, ուրախությունից, ուրախ թեմա կխոսի։ Եվ այսպես երելիս, եթե դու չգիտես ինչպես ստուգել քեզ, արդյոք քո սիրտը լցված է ինչ-որ մի բանով, պարզապես հետևիր քո խոսքերին։ Ինչի մասին որ դու խոսում ես, այ հենց դրանով էլ լցված է քո սիրտը։ Այ հենց դրանով էլ լցված է քո սիրտը։ Պետք է խնդրես, որ Տերը, եթե դու զգում ես, որ սխալ բաներ ես խոսում, խնդրի Տիրոջը, որ Տերը մաքրի քո սիրտը, որ այն ամենը, ինչ որ քեզ անհանգստացնում, այն ամենը, ինչ որ դու վերցել ես քո կյանքի մեջ, և դա դրսևորվում է քո լեզվի վրա, գիտես, ժամանակն է, կա հնարավորություն կանգ առնելու, կա հնարավորություն պարզապես կանգնելու և խնդրելու Աստծուն, որ նա գա քո կյանքի մեջ ու մաքրի։ Գիտես, մեր կյանքում խոսքերը շատ կարևոր է։ Եվ երբ որ մենք նայում ենք, առադառնում ենք Աստծո խոսքին, մենք կարող ենք տեսնենք, որ Հռոմեացիս 10-րդ գլխի 9-րդ խոսքում գրված է, սա մեր փրկության մասին այստեղ գրված։ Գրված է, երբ որ սրտովդ հավատաս ու բերանովդ դավանես։ Շատ կարևոր բան է, ինչ է խոսում մեր լեզուն։ Արդյոք մենք դավանում ենք Հիսուսին մեր կյանքերի մեջ։ Արդյոք մենք դավանում ենք, որտեղ Հիսուսը նայում է մեր սրտի հավատքին և մեր շուխտերից դուրս եկած խոսքին։ Եվ այստեղ հաստատում է այս խոսքը, որ կյանքը և մահը մեր լեզվի ձեռքին է։ Ինչով է լցված մեր լեզուն, ինչով է լցված մեր կյանքը, ինչ ենք մենք խոսում։ Գիտես, շատ հաճախ մենք կարող ենք լսել մեր հարազատների, մեր ընտանիքի անդամներին, կամ չգիտեմ, հանդիպենք մարդկանց, ովքեր որ արտահայտում են խոսքեր, որոնք որտեղ կարծես թե փաղաքշական խոսքեր են, կարծես թե սեր է արտահայտում, բայց այդ խոսքերը, երբ որ սկսում ես քննել, դու հասկանում ես, որ ճիշտ խոսքեր չեն։ Դու ինքդ էլ լսած կլինես, օրինակ, ցավը տանեմ արտահայտությունը։ Գիտես, դա միգուցե սեր արտահայտող խոսք է, մտահոգություն հայտող խոսք է, բայց դա լավ խոսք չի։ Ինչի՞, որտեղ խոսքերը ունեն զորություն։ Կամ մի ուրիշ խոսք, որ օրինակ ծնողները երեխան ասում են՝ «Մեռնեմ քո ջանին»։ Գիտես, դա մահ է, դա ճիշտ խոսք չի։ Սիրելիս, մենք պետք է վերանայենք մեր բառապաշարը, մենք պետք է վերանայենք այն ամենը, ինչ որ կատարվում է մեր կյանքերի մեջ։ Գիտես, մի արժանակ առաջ հեղափոխություն տեղի ունեցավ, եղան որոշակի փոփոխություններ, փառք Աստծո, այդ ամենի համար, բայց գիտես, այդ հեղափոխությունը թույլ տվեց, որ մարդու մեջինը դուրս գա։ Ափսոսանքով եմ ասում սա, բայց շատ մարդիկ պարզապես թույլ տվեցին, որ իրենց ներսինը դուրս գա իրենց լեզվի վրա, և կար շատ հայհոյանքներ, կար շատ անեծքներ, կար անհանդուրժողականություն, կար շատ վատ խոսքեր, և գիտես, գրված է, որ մեր կյանքը կախված է լեզվից, մահը և կյանքը կախված է լեզվից։ Եվ ես քեզ կոչ եմ անում, որպեսզի դու ամեն ժամանակ հետևես քո խոսքերին, քո խոսքերին, երբ որ դու խոսում ես քո երեխաների հետ, քո խոսքերին, երբ որ դու խոսում ես քո ծնողների հետ, քո ընկերների, բարեկամների հետ, սա շատ կարևոր է, որպեսզի մեր բերանից խոսքեր դուրս գան, որ կմխիթարի, որ կբարձրացնի, որ խաղաղություն կտա։ Սիրելիս, հետևիր քո խոսքերին, ինչ ես խոսում, հետևիր քո խոսքերին, ինչպիսի հետևանք ունի քո խոսքերը մարդկանց կյանքերի վրա։ Ամեն, սա կարևոր է, Հիսուսը մեծ ուշադրություն է դարձնում։ Եթե մենք անեծք ենք խոսում, գիտես, ժողովրդական խոսքը այսպիսի,
որ մարդու բերանից անեսքը դուրս է գալու եւ լցվում է իր ծոցը։ Գիտես, սա իհարկե ժողովրդական խոսք է, բայց Աստված նույնպես խոսում է, որ գրված Աստծո խոսքի մեջ, որ մարդը կկշտանա իր բերանի պտուղից։ Սիրելիս, կարծես թե ժողովրդական խոսք է, բայց այս ժողովրդական խոսքը ունի հիմք Աստվածաշնչյան։ Որեք փոստ-փորոփոստն անկում, սա նույնպես ունի Աստվածաշնչյան հիմք։ Գիտես, մենք մեր կյանքերում պետք է ուշադրի լինենք այն ամբողջ բանը, ինչ որ կատարվում է մեր կյանքերի մեջ։ Գիտես, ուզում քեզ ասել, որ մեր խոսքերը կարող խուճապ առաջացնի, բայց մեր խոսքերը կարող խաղաղություն բերի մարդկանց կյանքերի մեջ։ Մենք այս վերջին մի քանի ժամանակները մենք դժվար պահերում ունեցանք հեղափոխություն, ու հիմա ասում ենք դժվար ժամանակների միջով, գիտես, մի խոսքը կարող խուճապ առաջացնի, եւ մի խոսքը պարզապես կարող խաղաղություն բերի։ Ինչպիսի մարտիկներ ենք մենք այսօր։ Մենք այսօր զինվորներ ենք, որ խուճապը առաջացնում։ Մենք այսօր անհավատություն ենք տարածում մեր խոսքերով, թե ինչ ենք անում։ Սիրելիս, մենք կանչված ենք որպես Աստծո զավակներ, կանչված ենք խաղաղություն տարածելու։ Կանչված ենք Տիրոջ վրա հույս դնելու մասին խոսալու։ Կանչված ենք Տեր Հիսուս Քրիստոսի խաչի մահվան ու հալության մասին պատմելու։ Ինչ ենք մենք այսօր խոսում։ Ինչպիսի տեղեկատվություն է դուրս գալի մեր բերանից։ Սա շատ կարևոր է, եւ Տերը ուշադրություն է դարձնում այս ամենին։ Տերը ուշադրություն է դարձնում այս ամենին։ Լավ կլինի, որ երբ որ մենք խոսում ենք, մենք մտածենք միջև մեր խոսալը։ Գիտես, Հակոբոս Առաքյալը շատ հետաքրքիր ձևի խոսում է լեզվի մասին։ Մի ամբողջ գլուխ, դա Հակոբոս երրորդ գլուխն է։ Ես որոշակի տեղեր կնայենք միասին, ես մեջ բերումներ կանեմ այդ գլխից։ Օրինակ, լեզվի մասին խոսումա, որ համեմատում է ձիու հետ։ Գիտես, մեր կյանքը նման է ձիու կյանքի։ Եթե մենք ուզում ենք ղեկավարենք մեր կյանքը, մենք պետք է սանձ դնենք մեր բերանը։ Մենք պետք է, ինչպես որ պարզապես զուգահեռներ անցկացնում, եթե մենք ձիուն ուզում ենք ղեկավարենք, մենք պետք է սանձենք նրան։ Եթե մենք սանձում ենք ձիուն, սանձ ենք դնում ձիու բերանը, մենք կարողանում ենք ղեկավարել նրան։ Ձին շատ անգամ ուժեղ լինելով մարդուց ղեկավարվում է մարդու կողմից։ Ինչի՞, որովհետև սանձ կա նրա բերանը։ Գիտես, մեր կյանքերը նման է, եթե մենք չենք սանձահարում մեր լեզուն, մենք չգիտենք հաջորդ քայլը ինչ կլինի։ Եթե մենք չենք սանձահարում մեր լեզուն, չենք զսպում մեր լեզուն, մենք չգիտենք հաջորդ քայլը ում վնաս կտանք, ում ընտանիքը կքանդենք, ում բիզնեսը կավելվի մեր խոսքերից։ Ինչպիսի կռիվներ կլինեն մեր խոսքերից։ Սիրելիս, մենք պետք է սանձահարենք։ Եվ գիտես, ընտանիքը դա շատ կարևոր տեղ է, եւ Տեր Հիսուսը դա մեծ ուշադրություն է դարձնում կոնկրետ ընտանիքներին, ամուսիններին, կանանց, երեխաներին։ Ինչ ենք մենք խոսում այսօր մեր ընտանիքների մեջ։ Եթե մենք խոսում ենք, որ մեր ընտանիքը ամենավատ ընտանիքն է, սիրելիս, մի սպասի, որ քո ընտանիքը լավը կդառնա։ Խոսա ճիշտ խոսքեր քո ընտանիքի մեջ, խոսա ճիշտ ապագա քո երեխաների վրա։ Եթե անընդհատ դու ասում ես քո երեխաներին, որ քեզանից մարդ դուրս չի գա, իզուր էլ քեզ ունեցանք, իզուր էլ այսքան ներդրում արեցին քո կյանքի մեջ, գիտես, այդ երեխայից իրականում ոչ մի բան դուրս չի գա, որովհետև քո խոսքերը ունեն ուժ ու զորություն եւ ազդեցություն քո երեխայի կյանքի մեջ։ Խոսա լավ բաներ, հրճակի լավ բաներ, աղոթի լավ բաներ քո ընտանիքի համար, որովհետև քո լեզուն կարևոր է, նա Տերը ուժ ու զորություն ա դրել քո խոսքերի մեջ։ Ինչքան լավ է, երբ որ դու սեր ես խոստում, ինչքան լավ է, երբ որ դու խաղաղության խոսքեր ես ասում, ինչքան լավ է, երբ որ քո բերանից դուրս է գալի Աստծո խոսքը, եւ մարդիկ լսում են, խաղաղություն են ունենում, մխիթարություն են ունենում իրենց կյանքերի մեջ։ Գիտես, շատ դժվար է հասկանալ այն մարդկանց, ովքեր որ գրում են հիվանդի մոտ, ասում են, գիտես, այս մարդը մահացավ նույն հիվանդությունից, լսի քո խոսքերը խառնաշփոթ է բերում այդ կյանքի մեջ, այդ մարդու կյանքի մեջ, այդպիսի բաներ մի խոսա, խոսա Հիսուսի բժշկության մասին, խոսա Հիսուսի բժշկության մասին։ Ինչ կա քո լեզվի մեջ, ինչ կա քո լեզվի տակը, Աստծո խոսքը խոսում է և բացասական բաների մասին, և դրական բաների մասին։ Ուզում եմ քեզ կարդալ Սաղմոսներից, Սաղմոս 66-րդ գլխի 17-րդ խոսքը,
Հետաքրքիր բան այստեղ խոսում, սա օրինակելի օրինակ է մեր բոլորի համար։ Սամոս 66:17-րդ խոսքը։ Ես կանչեցի դեպի նա իմ բերանով եւ փառաբանություն կա իմ լեզվի տակ։ Գիտես, հետաքրքիր է։ Ինչ կա մեր լեզվի տակ այսօր։ Արդյոք կա խաղաղության խոսքեր։ Արդյոք կա գոհության խոսքեր։ Արդյոք մենք առավոտյան գոհանում ենք Աստծո եւ ասում ենք Տեր, շնորհակալ ենք, որ դու այսօրը ստեղծեցիր մեր համար։ Արդյոք մենք երեկոյան գոհություն ենք բարձրացնում։ Լսի, սիրելիս, պահիր քո լեզուն։ Պահիր քո լեզուն, որովհետեւ դա կարևոր է։ Եթե դու չես ուզում քո այդ վատ բանը լինի, գիտես, խոսա դրական բաներ քո կյանքի մեջ։ Եթե դու ասում ես, ես անընդհատ հիվանդ եմ, հեսա կմահանամ, լսի այդ խոսքերը ունենու ուժ, ապաշխարիր, ներողություն խնդրի Աստծոց։ Դավանի լավ բաներ քո կյանքի վրա, որ դու կբժշկվես, որ դու բժշկված ես Հիսուս Քրիստոսի վերքերով։ Օրինակ Աստծո խոսքը խոսում է, որ աղքատը թող ասի, որ ես հարուստ եմ, տկարը ասի, թող ես հզոր եմ։ Քո դավանանքը շատ կարևոր է քո համար։ Շատ կարևոր է։ Մաքրիր լեզուդ։ Մի ուրիշ տեղ Սաղամոսների մեջ 10-րդ գլխում է դա գրված 7-րդ խոսքը, այսպիսի բան է գրված. Սա բացասական օրինակն է, որը որ Աստծո խոսքը խոսում է։ Եվ այսպես նրա բերանը լիքն է անեսքով եւ նենգությունով։ Սիրելիս, մեր բերանը անեսքի ու նենգության մասին չի։ Մեր լեզուն դրա համար չի ստեղծված։ Մենք չպիտի անիծենք, մենք չպիտի նենգավոր բերան ունենանք։ Մենք չպիտի թույլ տանք, որ դա դուրս գա ու փչացնի մարդկանց կյանքերը։ Սիրելիս, կոչ եմ անում, եւ այստեղ շարունակությունը եւ խափեությունով նրա լեզվի տակին ցավ եւ անօրինությունը։ Սա ահավոր է։ Սա ահավոր է, երբ որ մարդը իր լեզվով ցավացնում է իր դիմացինին։ Մի ուրիշ խոսք է, որ թրի կտրածը լավանում է, բայց լեզվի կտրածը շատ ուշ է լավանում, կամ չի լավանում։ Այսինքն խոսքը այդ վիրավորանքի մասին է։ Սիրելիներս, եկեք պահենք մեր կյանքերը, եկեք պահենք մեր անձերը, որովհետև Աստծո խոսքը շատ հետաքրքիր օրհնություն ունի սրա մասին, որ մեր բերանից է, մեր լեզվից է կախված մեր կյանքը եւ մահը։ Ինչպիսի կյանք կունենանք կախված է մեզանից, մեր լեզվից, մեր խոսքերից։ Եվ ինչպես որ քիչ առաջ նշեցի, Հակոբոս Առաքյալը նա անդրադառնում է Հակոբոս 3-րդ գլխի մեջ, նա խոսում է, որ մեր լեզուն նման է նավիղեկի։ Նավերը մեծ ու հզոր են, եւ գրված է, որ նրանք կառավարվում են, եւ գրված է, որ նրանք քշվում են հզոր քամիներից, բայց եթե չլինի ղեկը նավի մեջ, գիտես, ոչ մի ձև չես կարողանա ղեկավարես այդ նավը ու ողորթես իր քո ուզածությունով։ Նույն ձևի մարդու կյանքի մեջ լեզուն, գիտես, նավի մասին գրված է, Հակոբոսը գրում է, որ նավը ունի ղեկ, մեծ նավը, փոքր ղեկ, եւ այդ ղեկով ղեկավարվում է այնտեղ, որտեղ որ նավապետն է ցանկանում։ Սիրելիս, մեր լեզուն, մեր կյանքի մեջ այդ ղեկի հետ է համեմատում Հակոբոս Առաքյալը։ Եվ գիտես, մենք մեր կյանքերի մեջ ունենք նավապետ, նրա անունը Հիսուս Քրիստոս է, եւ նա մեզ ուղղորդում է մեր կյանքը այնտեղ, որտեղ որ նա ուզում է։ Այնտեղ որ նրա կամքն է, որ նրա խոսքի համեմատը։ Գիտես, եթե դու չունես քո կյանքում Հիսուսին, քո նավը նշանակում է նավապետը դու ես, եւ քո կյանքը ուղղորդվում է մի օր այս կողմ, մի օր այն կողմ, եւ դու չգիտես նպատակակետը որն է, դու չգիտես որ ուղությունով ես գնալու եւ երբ ես տեղ հասնելու եւ ուր ես հասնելու։ Այնպես որ ես քեզ կոչ եմ անում այսօր, դու ունես հնարավորություն Հիսուսին կանչելու քո կյանքի մեջ։ Եթե Հիսուսը գա քո կյանքի մեջ եւ դու հանձնես նրան քո կյանքի ղեկը, ինչպես որ Հակոբոս Առաքյալը նշում է Հակոբոս թղթի մեջ, որ նավերը ղեկավարվում են նավապետի կողմից ղեկի միջոցով, եւ իրականում այդ նավերը գնում են այնտեղ, որտեղ որ նավապետն է ցանկանում։ Եթե քո կյանքի մեջ Հիսուս Քրիստոսն անա քո կյանքի նավապետը, նա ղեկավարում է քո կյանքը եւ հաստատ համոզված եղիր, որ քո կյանքը կգնա ճիշտ ուղությունով դեպի հավիտենական կյանք։ Բայց եթե դու չունես Հիսուսին քո կյանքի մեջ, որը որ ղեկավարում է քեզ, որը որ ղեկավարում է քո խոսքերը, գիտես, նա իր արժեքներն է դնում մեր կյանքի մեջ, նա իր պատվիրաններն է դնում մեր կյանքի մեջ։ Եթե գիտես, կարևոր է ինչ ենք մենք այսօր խոսում,
խոսա Հիսուս Քրիստոսի խոսքի համեմատ, խոսա Աստծո կամքի համեմատ, խոսա պատվիրանների համեմատ, թույլ մի տուր, որ սատանան օգտագործի քո լեզուն փչացնելու քո իսկ կյանքը, քո ընտանիքի անդամների կյանքը, մյուսների կյանքը, ում կյանքի վրա դու իրավունք ունես խոսալու, թույլ տու, որ Տերը օգտագործի քո լեզուն, քո խոսքերը խաղաղություն բերելու համար, մխիթարություն բերելու համար, եւ ցույց տալու այն ճանապարհը, որ տանում է դեպի հավիտենական կյանք։ Ես քեզ այսօր կոչ եմ անում, եթե դու չունես Հիսուսին քո կյանքի մեջ, եթե Հիսուսը չի քո կյանքի նավապետը, պարզապես հրավիրես նրան քո կյանքի մեջ եւ թույլ տաս, որ նա ղեկավարի քո կյանքը։ Գիտես, սիրելիս, երբ որ ես դարձա քրիստոնյա, դա հեռավոր 92-ն էր, գիտես, իմ բառապաշար այսպեսին չէր։ Այս ընթացքում իշքան որ դու թույլ ես տալի, որ Տերը գա քո կյանքի մեջ, իշքան որ ես թույլ եմ տալի, որ Հիսուսը գա իմ կյանքի մեջ, նա փոխում է ոչ միայն մեր բառապաշարը, նա փոխում է մեր ապրելակերպը, նա փոխում է մեր որոշումները, նա փոխում ամբողջությամբ այն, ինչ որ ենթակա է փոփոխության։ Եթե դու չունես Հիսուսին, աղոթիր այս աղոթքի ինձ հետ, սիրելի Հիսուս, խնդրում եմ քեզ, արի իմ կյանքի մեջ եւ լցրու իմ կյանքը քեզանով։ Ես հավատում եմ Տեր, որ դու երրորդ օրը հարություն ես առել։ Ես հավատում եմ, որ դու Աստծո միածին որդին ես եւ դավանում եմ։ Եվ հավատում եմ Տեր, որ իմ մեղքերը վերցրեցիր քեզ վրա, խաչապայտի վրա, մահացար ու հարություն առար առանց դրանց, որպեսզի ես կյանք ունենամ եւ ավելին։ Տեր, եղիր իմ կյանքի նավապետը, ուղղորդիր իմ կյանքը որպես նավ այն հավիտենական ճանապարհների մեջ, որը քո կամքի եւ քո խոսքի համեմատ է։ Շնորհակալություն, սիրելի Հիսուս, ամեն, թող Տերը օրհնի քեզ, եղիր օրհնված եւ Տիրոջ շնորհքն ու ողորմությունը առատապես թող դրսևորվի քո կյանքի մեջ, ամեն։